Պարոն Գեղամյան, շուտով նաև տեղի կունենա արդեն Հայաստան և Թուրքիայի ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը ըստ էության, բայց այդպես էլ չի հրապարակվում օրակարգը, հա, կոնկրետ թե ինչի շուրջ են բանակցում, ձեր կարծիքով այս երկրորդ հանդիպումը ինչի մասն է լինելու և նման կերպ շարունակությունը ինչ է ենթադրում։ Ես կարծում եմ, որ օրակարգը թեև մեզ հայտնի չէ հայկական այսպես պատվիրակության կողմից, այնուամենայնիվ այդ օրակարգի բովանդակությունը քիչ թե շատ կարող ենք այդ օրակարգի մասին պատկերացում կազմել, հիմնվելով այն տարաբնույթ հայտարարությունների հրապարակումներով, որոնք հատկապես անում են թուրքական կողմում, և տեսնում ենք, որ դրանք իրականություն են դառնում աստիճանաբար։ Մասնավորապես մենք ականատես ենք լինում, որ թուրքական կողմից կան հստակ կանխորոշված նախապայմաններ, այդ նախապայմաններին այսպես լղոզված կերպով, բայց համաձայնվել է Հայաստանի Հանրապետության դեֆակտո ղեկավարությունը, և ըստ էության հիմա գնում է զրույց կամ քննարկում դրա տեխնիկական դետալների վրա, որովհետև որպես կանոն այդ հանդիպումները ոչ թե կրում են բում բովանդակային քննարկման բնույթ, այլ դրանք գալիս են պեսպես փաստելու արդեն իսկ կուլիսային ետնաբեմային քննարկումները։ Այդպես է եղել գրեթե բոլոր դեպքերում, և նաև սրա մասն է վկայում այն հանգամանքը, որ հայկական պատվիրակությունը ներկայացված է ոչ թե պրոֆեսիոնալ դիվանագետով, որի խնդիրն է բանակցությունները վարել, ներկայացնելով այս կամ այն տեսակետ ու այդ տեսակետները փորձել առաջ մղել, այլ ներկայացված է պարզապես Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետին խիստ լոյալ մի անձնավորությամբ, որը միայն ըստ էության պետք է կատարի բանագնաց սուրհանդակի դեր, այսինքն ուղղակի փոխանցի ինֆորմացիան թուրքական կողմից Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետին և հակառակը, այսինքն բում բանակցություններ այդ հանդիպումների ժամանակ տեղի չեն ունենում, այնտեղ տեղի ունենում ըստ էության միայն այսպես հաղորդագրությունների փոխանակում, ուրեմն ամբողջ քննարկումը դրա ետնաբեմում է, և դատելով այն քայլերից, հայտարարություններից և գործողություններից, որոնք կատարում են Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունները, կարող ենք ասել, որ Թուրքիայի թե նախագահի, թե բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարության այլ ներկայացուցիչների կողմից բազմիցս հնչեցված նախապայմաններին ըստ էության Հայաստանը համաձայնվել է հայաց ցեղասպանության պահանջատվությունից, հրաժարվել է Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետը, ասել է, որ դա հայդատի խնդիրն է, Սյունիքի միջանցքի մեկ կոմպոնենտը ըստ էության իրականություն է դառնում, որը չունի Հայաստանի համար տնտեսական որևէ հիմնավորում, հա, դրական, բայց ըստ էության Հայաստանի քաղաքացիները վճարելու են մի ճանապարհի համար, որը բացառապես օգտակար է Թուրքիային եւ Ադրբեջանին, Հայաստանի Հանրապետությունը խոսում է Ադրբեջանի հետ պայմանագիր կնքելու խաղաղության եւ Արցախի ըստ էության քաղաքական հարցից խուսափում է, ուրեմն սա հենց այն է, ինչ որ թուրքական նախապայման են, սա է պատճառը, որ թուրքական կողմը պարբերաբար ասում են, այո, առանց նախ նախապայմանների զրույցը, որտեղ նախապայմանները բավարարված։ Այսինքն ստեղծված է մի իրավիճակ, երբ առերևույթ հայտարարում են, որ չկա նախապայմաններ, բայց այսպես թաքնված ձևով իրականացնում են նախապայմանները, այդպեսին է դրանք չկան, որովհետև դրանք ըստ էության բավարարված են կամ տրված է խոստում, որ դրանք կբավարարվեն, և այդ ուղղությամբ կատարվում են հստակ քայլեր, այսինքն մենք այսպիսի դատողություն անելու համար ունենք բավականաչափ հիմք, և հակառակը չի փաստում, այսինքն մենք չենք տեսնում, որ այս մտահոգությունները, որոնք արտահայտվում են ոչ միայն հասարակ քաղաքացիների կողմից, այլ նաև մասնագետների կողմից պարբերաբար բարձրաձայնվում են ամենատարբեր ձևաչափերով, նույնիսկ դրանց չկա հստակ պատասխան Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանության կողմից, ընդհակառակը նշվում է, որ ամեն ինչ լավ է, ինչ որ պետք է ենել բանակցում ենք, հա, և այս տրամաբանությունը հուշում է, որ մեր բարձրացած մտահոգությունները առնվազն հիմնավորված են, եթե ոչ ավելին, դրանք լիարժեք համապատասխանում են այս պահին ընթացող գործընթացին։ Քննադատությունների վերաբերյալ մշտապես այդպես հակադարձում է իշխանությունը, որ ինչքան կարող է սահմանը փակ մնալ, և քանի դեռ իրենք այսպես ասած նախապայմանների մասին չեն խոսում, մենք դեռ փորձում ենք, թե ինչ դուրս կգա, հայտնի չէ, այսպես ենք ալի ասել մեկնաբանում։ Ինչքան կարելի սահմանը փակ պահել, դա քաղաքականության հետ որևէ կապ չունեցող արտահայտություն է, դա այսպես պոետիկ բան է, հա, այ ինչքան կարող են սահմանները փակել, ինչքան որ անհրաժեշտ է, ինչքան որ դա պահանջում է քաղաքական նպատակահարմարությունը, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք է, Հայաստանը չէ, որ փակել է Թուրքիայի սահմանը, Հայաստանի Հանրապետությունը 93 թվականից ենթարկվում է Թուրքիայի կողմից ըստ էության պատերազմական գործողության, որովհետև միակողմանի շրջափակում է եւս համարվում է միջազգային իրավունքով պատերազմական գործողություն, այսինքն 93 թվականից մինչ այսօր Թուրքիան Հայաստանի Հանրապետության հանդեպ վարում է պատերազմական գործողություն, մասնարպես փակելով միակողմանեն Հայաստանի հետ սահմանը և չհաստատելով դիվանագիտական հարաբերություններ։ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը կարող է լինել այսպես տեղին, եթե այնտեղ իսկապես չկան նախապայմաններ և կա միայն մեկ քննարկում, Թուրքիան հանում է Հայաստանի վրայի շրջափակումը,
եւ Թուրքիան հաստատում է Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ։ Մնացած բոլոր հարցերը, լինի դա տարածքային ամբողջականության ճանաչում, լինի դա այս կամ այն հանձնաժողովների ստեղծում, ճանապարհների ապակոմունիկացիաների ապա այսպես շրջափակում եւ այլն, դրանք երկրորդական են եւ բխում են առաջին կետի կատարումից։ Քանի դեռ Թուրքիան չի կատարել, Հայաստանը չունի այլ օրակարգ Թուրքիայի հետ այս հարցով բանակցելու։ Այնպես որ այստեղ գիտակցված կամ տգիտորեն ուրեմն կատարվող խեղաթյուրում է, երբ որ ասում են, որ Հայաստանը ինչքան կարող է փակել սահմանը Թուրքիայի հետ։ Հայաստանը չի փակել սահմանը, Թուրքիան է փակել, եթե հետեւաբար միակ օրակարգը կարող է լինել Թուրքիայի կողմից Հայաստանի հետ սահմանի բացումը։ Ինչ վերաբերում է, այսպես ասած, այ փակ սահմաններում երկար ապրել կամ չապրելուն, սա էլ մի կարևոր հանգամանք, հա, պետք է հաշվի առնել քննարկելիս։ Սահմանների բացումը, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը ինքնանպատակ չէ։ Այսինքն չի կարող լինել ուղղակի բացենք սահմանը, որովհետև սահմանները պետք է բացվեն։ Չկա այդպիսի բան։ Աշխարհում այս պահին առկա են բազմաթիվ փակ սահմաններ, նորերն են փակվում, սահմաններին կառուցվում են պատեր։ Աշխարհի ամենազարգացած ժողովրդական երկրները նույնիսկ ունեն այս պահին նման առաջնահերթությունով թելադրված, օրինակ գաղթականներին ներս չթողնելու, հա, ներս չթողնելով պայմանավորված սահմանների փակման դեպքեր։ Կարող եմ այսպես տասնյակով թվարկել։ Խնդիրը պետք է հետևյալը լինի. ինչու ենք մենք այս պահին թողնելով մեր բոլոր այլ առաջնահերթությունները, ամբողջ ջանքերը, այսպես ասած, ներդրել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման վրա։ Ինչն է դրա պատճառը, որն է այդ շտապողականության պատճառը։ Կարող ենք ենթադրել, որ սա էլ է կապիտուլյացիոն վարչակարգի վրա դրված պարտադրանք թուրքական կողմից, որին նրանք դա հեզորեն կատարում են։ Ես ունեմ առնվազն այդպիսի ենթադրություն կատարելու հիմք, որովհետև այլ հիմնավորում այն հանգամանքի, թե ինչու ենք մենք հիմա կարևորում Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, փոխանակ զբաղվենք Սյունիքի անվտանգության ապահովման, Արցախի քաղաքական հարցի օրակարգ վերադարձնելով, այլ դրա փոխարեն զբաղվում ենք հայ-թուրքական այսպես կոչված երկխոսք երկխոսությամբ, ինձ համար դա առնվազն հիմք է տալիս կարծելու, որ մենք գործ ունենք Հայաստանի եւ հայության օրակարգը սպասարկող այսպես քայլերի հետ։ Եվ վերջապես ամենակարևորը, բոլոր հասարակային կարծիքի հարցումները ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծագույն մասի համար առանց այսպես ասած Արցախի առանց ցեղասպանության ճանաչման պարզապես թուրքերի այսպես պարտադրանքով հարաբերությունների հաստատումը անընդունելի փաստ է, առնվազն 70%-ից ավելին այդպես է կարծում, հա, սա արդեն իսկ եւս մեկ այսպես գիտական փաստ է, որ վկայում է այն մասին, որ խաղության օրակարգ Հայաստանում այնպիսին, ինչպիսին որ մատուցվում է, չկա, իսկ սա չի հաբխում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերից։ Եվ օրեր առաջ հանդիպում եղավ արտգործ նախարարի եւ ազգային ժողովի փոխնախագահի հետ, հանդիպում էին հայ-թուրքական հարաբերությունների շուրջ, քննարկում էր, որին մասնակցում են նաեւ գործակիտական հանրույթի ներկայացուցիչները, այսպիսի հանդիպումներին ինչպես եք վերաբերում։ Ես կարծում եմ, որ այս հանդիպումը կրում էր իմիտացիայի բնույթ, այսինքն կոչված էր ուղղակի լեգիտիմացնելու կապիտուլյացիոն վարչակազմի կողմից այս պայն իրականացվող այսպես հայ-թուրքական բանակցությունները, ինչու, որովհետև եթե Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետը, որը այդ քաղաքական վարչախմբի ղեկավարն է, հայտարարում է, որ սրանք են մոտեցումները Թուրքիայի հետ հարաբերությունները հաստատելու, ես չեմ կարծում, որ որևէ պաշտոնյա, որ իր ենթակայության տակ է աշխատում, կարող է այլ օրակարգ առաջ տանել։ Չի կարող այդպեսի բաններ, ոչ դեֆակտո ԱԳՆ-ն, ոչ դեֆակտո բանագնացը, իրենք որևէ բան չեն որոշում։ Այսինքն, եթե կա արդեն իսկ քաղաքական թիմի ղեկավարի որոշում այսպես մոտենալ Թուրքիայի հետ հարաբերություններին, հրաժարվել Արցախի քաղաքական հարցի, ցեղասպանության ճանաչումից, սահմանները եւ այլն ճանաչել, այս ամենը խոսում է այն մասին, որ այդ հանդիպման ողջ նպատակը եղել է բեմադրել այն, որ կա երկխոսություն մասնագետների հետ քննարկում։ Ընդ որում, եթե այդպիսի ցանկություն կա, ինչու է այս փուլում այդ, հա, երբ որ արդեն ամեն ինչ ընթացքի մեջ է, երբ որ արդեն սկզբունքները ֆիքսված են, երբ որ կա հստակ մոտեցում, ինչպես պետք է այդ բանակցությունները վարեն, ինչու են այս փուլում կանչում։ Եվ վերջապես, նմանատիպ հանդիպումները ենթադրում են որպես կանոն, այսպես բան, հա, որոշակի գաղտնիություն, այսինքն դրանք PR-ի համար չեն։ Այս դեպքում մենք տեսնենք, որ առաջին բանը, որ արվել է, եւ միակ բանը, որ արվել է, դա ներկայացնել այսպես հանրությանը, որ տեսեք, մենք քննարկում ենք։ Եվ ամենավերջինը, որը ոչ պակաս կարևոր է, այնտեղ այդ կազմում, ներկաների կազմում կային մարդիկ, որոնք ընդհանրապես որևէ կապ չունեն մասնագիտության, գիտության, փորձագիտության հետ, դրանք իշխանության սպասարկուներ են, հա, եւ այդ սպասարկուների այնտեղ ներկայությունը մեր ավագ գործընկերների հետ եւս մեկ անգամ հուշում է, որ գործ ունենք ոչ թե էլի իրական քննարկման հետ, այլ մենք գործ ունենք պարզապես քննարկման իմիտացիայի հետ, որը պետք է այսպես որպես բան դրական քայլ մատուցվի
հանրության։ Ձեզ հրավեր եղել է մասնակցելու, ուրեմն Մելքունյանը նշում է, որ իրեն չեն հրավիրել։ Ոչ, ինչ չի եղել, ավելին, եթե լիներ, ես բնականաբար մերժելու էի, որովհետև նորից եմ կրկնում, եթե քաղաքական թիմի ղեկավարը ունի հստակ մոտեցումը, այս քաղաքական թիմին ես քաղաքագիտորեն գնահատում եմ որպես պարզապես այդ վերևի հրամանները կատարող, ինչի եւ իրենք փաստել են բազմիցս, այդ թիմի այդ ինչ պետք է քննարկես, ինչ պետք է մոտեցումների հարց քննարկես։ Եթե մարդը ասում է, որ այցեղասպանության հարցից մենք հրաժարվում ենք, եկեք մտածենք էլ ինչ կարող ենք անել, դա ինձ համար որպես հայ քաղաքացի, որպես հայ մարդ, ինձ համար դա անացում է։